Տիկին Սարգսյան, տեսեք, դուք նշեցիք ներողություններ, որ չեմ կարողանում ձեզ նայել, որտեղ ձայնը չի լսվի։ Ձեզ ներում են, նայելու բան չկա առանց։ Տեսեք, դուք էլ միաժամանակ մասնակից էիք կառավարության կամ գոնե իշխանության լրագրողների դեմ իրականացվող կոնկրետ ԶԼՄ-ների սահմանափակումների, իրականացնում էիք մի ծրագիր, որի արդյունքում բազմաթիվ ԶԼՄ-ներ հայտնվեցին լրջագույն խնդրի առաջ, և հիմա ինչ կապ ուներ պետք կառավարությունը ծրագրի հետ։ Ես հասկանում եմ, որ դուք Facebook-ի երրորդ կողմի ֆակտ-չեքի մասին եք ասում, մենք հիմա դրա մասին չենք խոսում, ես ձեզ հրավիրում եմ առանձին դրա մասին քննարկումների, ԶԼՄ-ների քննարկումների, որոնց խոչընդոտվում են լրագրողների աշխատանքը, և հետևաբար այստեղ, երբ որ հիմա դուք խոսում եք լրագրողների պաշտպանությունից, մեղմ ասած հակադրություն է առաջանում նախկինում ձեր գործունեության վերաբերյալ։ Եթե դուք լավ չգիտեք մեր գործունեությունը, ես ձեզ հրավիրում եմ գալ և մենք քննարկենք, ինձ թվում է սրա մասին չի խոսում։ Մենք միշտ պատրաստ ենք ես քննարկում առանձին տանը։ Այս պահին գոնե մնանք մեր քննարկման տիրույթում, ես հետո ամփոփիչ խոսք կասեմ, հուսամ, որ բոլորիդ կողմից ընդունել ինչ-որ կետեր կարողանանք, պարոն Նավասարդյան, պարոն Կարապետյանը հերթագրված էր համեցեք։